Oh, որքան շատ են նախագահությունները։ Երբ պաշտոն եք անցնում, ձերներուժը օգտագործեք հանուն Հայաստանի։ Ոչ թե։ Մի ժամանակ նման իրավիճակներում ժողովրդը ոմանով ասում էր, որ Հայաստանում ամեն առավոտ 3 միլիոն նախագահ արտանանում։ Հայդորերին բնակչության թիվը 3 միլիոն էր։ Հիմա ստույգ չգիտենք, որքան ենք ավելացել ու պակասել։ Օտար երկրացիներով հանդերձ, զավեշտալի է։ Պաշտոնի համար հերթ են կանգնում, իսկ երբ գալիս է երկրի համար աշխատանք տանելու պահը, հերթերը կուլիսներից լքում են երկիրը։ Սոցցանցերում նույնիսկ լուսանկարներ են երևում։ Ի դեպ ասեմ, որ այդ լուսանկարներից եւ ոչ մեկը արժան չէ հայոց գահին։ Նրանք ժամանակին եղել են երկրի կառավարման բարձրագույն պաշտոններում եւ իրենց ապազգային պահվածքով հաղթանած տարած երկրից ստիպել են 1.5 միլիոն բնիկներ արտագաղթել, Հայաստանը կանգնեցնելով անդունդի եզրին։ Ընդհուպ կորուստներով հեղեղված պատերազմներ, ավաղ, գումարելիների տեղը փոխելիս գումարը հաստատ չփոխվեց։ Սթափվել է պետք։ Այս մանկամատությունը արդեն անընդունելի է եւ ծիծաղելի։ Հայերս շատ տաղանդավոր ազգ ենք։ Հիմարություններով մի բթացրեք ազգին։ Մեզ անհրաժեշտ է լրջագույն պատրիոտ, բնատուր դիվանագետ, ռազմական ստրատեգ, իր երկրին անմնացորդ նվիրյալ, լուսավոր անցյալի տեր, աշխարհի ճկուն դիվանագետ և ամենակարևորը, ազգային մտածողությամբ անխոցելի նախագահ, որի համար բոլորս երդվենք և ինքը մեր հայոց ազգի համար։ Հիշեք, բամբասանքը ազգություն չունի։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Ռոզան Ասատրյանը։ Սպիտակ տունը Ռուսաստանին խոստացել է ավելի ծանր պատժամիջոցներ, քան 2014-ին էր։ Ֆինանսական պատժամիջոցները, որոնք Միացյալ Նահանգները մտադիր է կիրառել Ռուսաստանի դեմ Ուկրաինայում, իրավիճակի սրման դեպքում ավելի ծանր են լինելու, քան 2014-ի պատժամիջոցները էին։ Քան 2014-ի պատժամիջոցներն էին, այդ մասին հայտնել է Սպիտակ տունը։ ՌԵԱ Նովոսի գործակալությունը տեղեկացնում է, որ ԱՄՆ նախագահի վարչակազմի բարձրաստիճան Պաշտոնյան զրույցի ընթացքում հայտարարել է, թե ռուբլու արժեքի ներկայիս փոփոխությունը արտացոլում է տնտեսական այն պատժամիջոցի նշանակությունը, որոնք Միացյալ Նահանգները պատրաստ է կիրառել։ Վաշինգտոնը նաև հիշեցրել է, որ Ղրիմի միացումից հետո 2014 թվականին Ռուսաստանի Դաշնության դեմ կիրառված պատժամիջոցների հետևանքով ռուսական ռուբլին արժե զրկվել էր 50%, և Ռուսաստանի Կենտրոնական Բանկը ծախսեց իր պահոստային ֆոնդի 25% արժույթի կայունությունը պահպանելու համար։ Այսօր էլ Ուկրաինայի շուրջ միջազգային լարվածության ռուսական զուգահեռ ռուսական ռուբլին շարունակում է անկում ապրել աշխարհական ռիսկերի ավելացման պատճառով։ Ըստ ռուսական ԶԼՄ-ների 1 դոլար արժե 79, իսկ 1 եվրոն 89 ռուբլի։ Այս մասին գրում էր Free News-ը։ Հայաստանի զինված ուժերը համալրվել են նոր ուղղաթիռներով։ Հայաստանի զինված ուժերի ավիացիան համալրվել է ժամանակակից բազմաֆունկցիոնալ նոր ուղղաթիռներով, որոնք նախատեսված են դեսանտային, կրակային, տրանսպորտային և սանիտարական խնդիրներ կատարելու համար։ Ռազմական նոր ավիացիոն տեխնիկայի ընդունման կապակցությամբ հունվարի 25-ին Երևանի օդանավակայանում անցկացվել է հանդիսավոր միջոցառում, որին ներկա է գտնվել Հայաստանի ԶՈՒ գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը։ Բանակի կազմավորման տարեդարձին ընդառաջ շնորհավորելով անձնակազմին, Սորամասի հրամանատարությունը վստահություն է հայտնել, որ օթային սահմանների պաշտպանները պատրաստ են կատարել առաջադրված խնդիրները և անսասան պահել երկրի օթային դարպասները։ Հայաստանի ԶՈՒ գլխավոր շտաբի պետին են ներկայացվել ուղղաթիռների մարտավարական տեխնիկական բնութագրերը ու առանձնահատկությունները։ Այս մասին գրում էր Պաշտպանության նախարարությունը։ Ձնաբքերի պատճառով Ստամբուլը պարալիզացված է։ Իշխանությունները կոչ են անում մարդկանց տներից դուրս չգալ։ Ինչպես հայտնի դարձավ Սլիմ Նյուսին, Թուրքիայում սաստիկ ձնաբքեր են մոլեգնում, որոնք արդեն հասել են Ստամբուլ։ Ստամբուլում ստեղծվել է ճգնաժամային իրավիճակ։ Եղանակային վատ պայմանների պատճառով բոլոր թռիչքները կասեցվել են։ Մոտ 50 սանտիմետր հաստությամբ ձյունը ծածկել է գրեթե ամբողջ քաղաքը։ Այս պահին Ստամբուլի ղեկավարությունը փորձում է միջոցներ ձեռնարկել թռիչքները վերականգնելու ուղղությամբ։ Որոշ ուղևորներին տարհանել են օդանավակայաններից, բացի ձնաբքից մոլեգնում է նաև ուժեղ քամի, որի հետևանքով փլուզվել են մի շարք տանիքներ։ Քաղաքում հսկայական խցանումներ են, իսկ մետրոն աշխատում է ընդհատումներով։ Պարալիզացվել են մի շարք փողոցների ու մայրուղիների երթևեկությունը, որոնցից մի քանիսը կապում են Ստամբուլը Անկարային։ Ուժեղ ձնաբուքը նախնական տվյալներով շարունակվելու է առաջիկա օրերին։ Տեղումներ են սպասվում նաև Անտալիայում, Մարմարիսում և Բոդրումում։ Տեղական ինքնակառավարման մարմինները կոչ են անում մարդկանց տներից դուրս չգալ։ Նյութի աղբյուր, Երևան Թայմս։ Նախագահի հրաժարականից հետո հնարավորություն է ստեղծվում, որ նոր ընտրություններ լինեն, և այդ ընտրություններում մեր Դաշինքը իր խոսքը կասի։ ԱԺ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյան։ Դուք ձեր խոսքը ասացիք, Արցախում ու Շուշիում կկռվեք հանձնաձեր, շավշվացնելով գնացեք, հիմա մեր հերթն է խոսք ասելու, դավաճան շնել, ողբամ ձեր Դաշինքի մրթին,
Գրառումը կատարել էր Վահան Մելիքյանը իր Facebook-յան էջում։ Փոխադարձ տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Այս պրոցեսը ավելի շատ պրոտոկոլային դեկլարատիվ բնույթ է կրում, քան իրական քաղաքական պարզապացույցներ ձեզ ասեմ։ Եթե մի կառույց մտնելով պետությունները ճանաչում են ամբողջությամբ իրար տարածքային ամբողջականությունը, ապա ոնց է Ռուսաստանն ու Ճապոնիան ՄԱԿ-ի անդամ, թե պետ ունեն իրար հետ հստակ տարածքային մեջ։ Ոնց է Հունաստանը եւ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ, թե պետ ունեն իրար հետ տարածքային վեճեր, այդ թվում ծովային ջրային տարածքի վեճեր։ Ոնց է Կիպրոսն ու Թուրքիան Եվրոպայի խորհրդի անդամ, եթե երկուսն էլ ունեն համապատասխան տարածքային խնդիրներ։ Սա մեկ, այսինքն եթե Հայաստան Ադրբեջանը 92 թվականից մտել են ԱՊՀ, դա բոլորովին չի նշանակում, որ այդ երկու պետությունների միջև տարածքային խնդիրները լուծված են։ Այսինքն փաստարկ համար 1, փաստարկ համար 2։ Արցախի խնդիրը երբեք ոչ մի առնչություն չի ունեցել տարածքային ամբողջականության հետ, որովհետև Հայաստանը Ադրբեջանի նկատմամբ երբեք չի ունեցել տարածքային նկարտումներ։ Դիտարկել արցախյան խնդիրը որպես տարածքային մեջ, դա ադրբեջանական քաղաքականություն է եղել, որով հայր եւ որդի Ալիևները 25 տարի շարունակ դրսում հանդես են եկել։ Կնհերթական անգամ Նիկոլը կրկնում է այն թեզերը, որ առաջ են տարել ադրբեջանի ղեկավարները տարիներ շարունակ արցախյան խնդիրը մատուցելով որպես տարածքային մեջ։ Ժողովրդի ինքնորոշման իրավունքը, որի վրա խարսված է Արցախի ժողովրդի պայքարը, երբևէ եւ ոչ մի առնչություն չի ունեցել տարածքային ամբողջականության հետ։ Դա ֆիքսեցին որպես երկրորդ փաստարկ։ Փաստարկ համար 3-րդ։ Այսպես կոչված մադրիդյան սկզբունքները, իսկ հետո դրանց ներամշակված տարբերակը հիմնարար սկզբունքներն ու տարերը, մի ամբողջություն են, Մինսկի խմբի համանախագահների խոսքն եմ ձեզ փոխանցում, որտեղ տարածքային ամբողջականության սկզբունքի հետ միասին կա նաև ժողովրդների ինքնորոշման իրավունքը։ Եթե, այսպես ասած, Հայաստանը իր ձեռքերը 90-ականներին լվացել է Արցախից, ինչպես որ Նիկոլը փորձում է մեզ հրամցնել, ապա, ինչպես ձեր տաղավարում եմ ասել, 25 տարի Մինսկի խումբը ինչ էր անում, մուկեր տշում է Ռուսաստանի, Ֆրանսիայի, Ամերիկայի, Միացյալ Նահանգների բոլոր ղեկավարները 90-ականներից առեսօր բանուգործ ունեին զբաղվելու, տենց մուկ էին տշում, զբաղում էին գտել, աշխատատեղ էին ապահովում իրենց համանախագահների համար։ Պարզ չի, որ արցախյան խնդիրը չէր լուծվում ոչ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 93 թվականի բանաձևերով, եթե այդպես լուծված լիներ, ինչու էր ստեղծվել Մինսկի խումբը, ինչու 94-ին ստացավ մանդատ, ինչու 97-ին ձևավորվեց եռանախագահություն, ինչու, պարզ է, չէ՞, որ Նիկոլը ձեզ խափում անորի ժողովուրդ ջան։ Այս խնդիրը այսպես մատուցելով։ Եվ 4-րդ փաստարկը։ Եթե հիմնարար սկզբունքները վատն են, ինքը երեք մադրիդյան սկզբունքների մեջ չէ նաև փողում անում, եթե վատն են, ինչու է Նիկոլ Փաշինյանը կառավարության իր ես հետ ընտրական նոր կառավարության ծրագրում գրել, որ իրենք հետապնդելու են այդ հիմնարար սկզբունքներն ու տարերը։